ծանվածը տարբեր մի 6-7 տեսակի ծաղիկն է, որոնցից ասենք կարծես գլադիոլուսներն են, ունենք լիլիա, վարդեր ունենք, մեխակ, խրիզանտեմը, ժամանակը մի 2 ամիս է արդեն, 2-3 ամիսվա պատմություն է, արդեն տնգել են ծաղիկները, որոնք աջում են ծաղիկը տնգելուց մինչև առաջի բերք հավաքելը 4-5 ամիս ժամանակ է պետք, կա 6 ամիս, կա 3 ամիս, ու մեկ էլ կախված է տարվա եղանակից, ամեն հույս իրեն կաղնիք ունի, ամենն էլ պետք անես, ժամանակին պետք անես, քախան անես, իրեն ճերելը, տեղորյակները, հիվանդությունները, ամենին ժամանակ մինչև հիվանդությունները պետք իրենց պրիվկան պետք են ես անպայման, ընդհանրապես դժվար են բանով, որ անդադ ինքը խնամք ու նրբություն կսի ես ծաղապանդույսը, փոքր երեխու պես է, գիշերը պետք պաշտպանես իրեն ջերմությունը, հիմնական ձմեռային սեզոնում, որ ջերմությունը նորմալնից հետո պետք իրեն ջերմությունը պաշտպանես, շատ չլնի շոգը,